Սեպտեմբերի 15-ից հետո Սևանում կմեկնարկի սիգի հավելյալ որսը։ Այս պահին Սևան ազգային պարկում ստացվել է որսի թույլտվության 135 հայտ։ Շրջակա միջավայրի նախարարության առաջարկով կառավարությունը որոշում կայացրեց որսաշրջանի ժամկետի ավարտը սեպտեմբերի 1-ի փոխարեն երկարաձգել մինչև հոկտեմբերի 15-ը։ Գիտությունների ազգային ակադեմիայի կենդանաբանության և հիդրոէկոլոգիայի գիտական կենտրոնը համաձայնել է ևս 50 տոննա հավելյալ ձուկ որսալ պայմանով, ձկնգողություն պետք է չլինի։ Եթե այդ 50-ով կեզրափակվեն և կողքից ոչ մի որս չի կատարվի, ապա նա այդքան ինչ-որ ազդեցություն չի ունենա։ Նախապես թույլ էր տրվել որսալ 250 տոննա ձուկ, սակայն որսացել էին 210-ը, թույլատրված, սակայն չորսված 40 տոննա ձուկը և հավելյալ 50 տոննան կբաշխեն բոլոր հայտատուների միջև։ Այս ծավալի որսը չի ազդի կենդանու վերարտադրողականության վրա, ասում է մասնագետը։ Սովորաբար սիգը ափամերձ տարածքներում ձվադրում էր անում հոկտեմբերի սկզբներին։ Վերջին տարիներին գիտնականները նկատել են, որ ձվադրման շրջանը սկսվում է հոկտեմբերի կեսից հետո։ Այս հանգամանքը ևս թույլ է տալիս, որ որսի ժամկետները երկարաձգվեն։ Սևանում ձուկ կա, վստահ է շրջակա միջավայրի նախարարը։ Սևան ազգային պարկի գիտական բաժնի տվյալներով, ինչպես նաև մոնիտորինգի մեր համապատասխան ծառայության տվյալներով, էականորեն աճում ենք ձկնապաշարների, մասնապես Սևանի սիգի, նաև Սևանի իշխանի պոպուլյացիան է որոշակի աճ անցել։ Տարվա ընթացքում շուրջ 620,000 մանրաձուկ է լցվել Սևան, ասում է նախարարը։ Սևանում ձկան պաշարների ավելացմանը նպաստել են սիգի արդյունագործական պաշարների որսի փոփոխված պայմանները։ Մենք հաստատուն քայլերով գնում ենք մի հանգրվանի, երբ արդեն ամբողջովին կարողանանք որսագողության, ձկնագողության դեմ նառնել, այսպես ասած, Սևանը լճի ավազանում, իհարկե դա զուգորդելով եւ վերահսկողական գործակազմերի խստացմամբ եւ հենց իրենց ձկնորսների վարքի վրա ներազդելով, ինչպես նաեւ այնպիսի պայմաններ ապահովելով, որ իրենք արդեն իսկ չգնան նման ռիսկերի։ Հավելյալ ձկան որսին զուգահեռ Սևան ազգային պարկը նաև շուրջօրյա հսկողություն է իրականացնում, թե որսաշրջանի ավարտին որքան պաշար կմնա Սևանում, մասնագետները կհաշվեն տարեվերջին։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։